Վախենալը մինչև դռներից ներսն էր։ Դռներից արդեն դուրս գալուց ոչ մի վախ, ոչ մի ցաւ չեմ ունեցել։ Բարև ձեզ, ես Ալան եմ, Մարի կլինիկի այցելուներից։ Էջին հետևելով հասկացա, որ ես կարամ վստահեմ, որ կունենամ գեղեցիկ կատամնաշարժ։ Տեսա, թե դոկտոր Հայկը ոնց է պատմում, որ իմպլանտացիա կատարելուց առաջ ճիշտ չի, երբ որ բուժառուն նախապես հեռացնում է ատամներ ու դրանից հետո է, ու բացատրեց, որ ճիշտը հենց իմպլանտացիայի ժամանակ հեռացնել ատամները ու տեղադրել նույն պահին իմպլանտացիան։ Դե այդ արդեն երկու վախը մի տեղում էր։ Ես ոչ նա էի զգում, ոչ նա էի զգում։ Իմպլանտացիայի համար դիմեցի առաջին փուլում։ Իմպլանտացիան կատարեց դոկտոր Հայկը, ինչի համար շատ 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 շնորհակալություն։ Ես ոչ մի խնդիր չեմ ունեցել, ոչ մի օր չեմ բացակայ իմ աշխատանքից։ Իմպլանտացիայից հետո ատամներ են անշարժ տեղադրել։ Երկրորդ փուլը արդեն աշխատեցի դոկտոր Աննայի հետ։ Ասում եմ, նա շատ սիրուն ա եղել։ Ասում եմ, հա, տեսողությունն ունեն, նաև եղ նման սուր տեսողություն, չէ, սուր, կարճատես, հա։ Ասում եմ, իմ դոկտորը շատ սիրուն տեսողություն ուներ։ Իր որ առաջի անգամ տեսա ժպիտս, շատ շատ ուրախ էի, շատ ոգևորված էի։ Շատ շնորհակալ եմ ամբողջ անձնակազմին, հոգատարության, ուշադրության, նույնիսկ աշխատանքային ժամերից ուշ երեկոյան աշխատելու, հարմարվելու իմ հետ։ Մի խոսքով ես շատ գոհ եմ։ Ու չեմ փոշմանի, ամենակարևորը։